Բոլոր ինստիտուտների արդյունավետության բարձրացումը պետք է դառնա մարտահրավերների հաղթահարման գործիք, վարչապետը այցելել է կենտրոնական բանկ։ 17-օր շրջափակված Ադրբեջանը շարունակում է փակվել Արցախը աշխարհին կապող ճանապարհը։ Ժամանակավորապես դադարեցվել է հանքավայրի շահագործումը, մինչև փորձաքննության ավարտ Արցախի կառավարությունը որոշում է կայացրել դիմել միջազգային կազմակերպություններին։ Ծանր վիճակում գտնվող արցախցի 3 հիվանդներ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ տեղափոխվել են Հայաստան։ Քննարկվել է Արցախին հումանիտար աջակցության ցուցաբերման հարցը, Հայաստան համահայկական հիմնադրամի հոգավարությունների խորհուրդը արտահերտ գումարել։ Ֆրանսիայի ազդեցիկ քաղաքական ուժերի առաջնորդները դիմել են Մակրոնին, պահանջելով միջամտել Արցախի և Հայաստանի անվտանգության հարցում։ Ադրբեջանական գազն ու եվրոպական երկրների կախվածությունը, մանրամասներ կներկայացնի Արտյոմ Երկանյանը։ Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ 17-րդ օրն է, Արցախը շրջափակված է, 120,000 բնակի շարունակում է մնալ հումանիտար ճգնաժամի մեջ, տրանսպորտային ամբողջական շրջափակումը սպառնում է սննդի դեղորայքի վարելիքի պակասով։ Ստեղծված իրադրությունը հաշվի առնելով Արցախի կառավարությունը որոշում է կայացրել դիմել միջազգային կազմակերպություններին միջազգային էկոլոգիական փորձաքննություն իրականացնելու համար։ Արցախի Հանրապետության կառավարությունը մեկ անգամ ևս վերահաստատում է, որ Արցախում հանքարդյունաբերությունը իրականացվում է միջազգային ամենաբարձր չափանիշներով, որին համապատասխանեցված են նաև ոլորտի օրենսդրությամբ սահմանված կարգավորումները։ Հաշվի առնելով սակայն հարևան երկրի էկոակտիվիստների ստեղծած անառողջ միջավայրն ու միջազգային հանրությանը մոլորեցնելու փորձերը, որոշում է կայացվել դիմել միջազգային կազմակերպությունների Base Metals ընկերության գործունեության հետ կապված միջազգային էկոլոգիական փորձաքննություն իրականացնելու համար։ Ընկերության ղեկավարության հետ համատեղ որոշում է կայացվել ժամանակավորապես դադարեցնել ընկերության հանքավայրի շահագործումը, մինչև փորձաքննության ավարտը։ Արցախի Հանրապետության կառավարությունը դիմել է ՄԱԿ-ի համապատասխան կառույցներին և միջազգային մյուս մասնագիտական կազմակերպություններին փորձաքննության իրականացումը սեղմ ժամկետներում կազմակերպելու համար։ Արցախի Հանրապետության կառավարությունը մշտապես կողմնակից է եղել հանքարդյունաբերության ոլորտում միջազգային լավագույն ստանդարտների պահպանմանը և համոզված է, որ միջազգային էկոլոգիական ստանդարտները պետք է կիրառելի լինեն ողջ տարածաշրջանի հանքարդյունաբերող ընկերությունների համար։ Արցախի նախագահը ընդունել է ազգային ժողովը ներկայացնող քաղաքական ուժերին։ Քննարկվել են հանրապետությունում ստեղծված ռազմաքաղաքական և հումանիտար իրավիճակը և դրա հետ կապված խնդիրների լուծման ուղիները։ Արայք Հարությունյանը խորհրդակցություն է անցկացրել նաև ուժային կառույցների ղեկավարների հետ, քննարկվել է ստեղծված իրավիճակում ներքին և արտաքին անվտանգությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Հարությունյանը հանձնարարականներ է տվել դրանց լուծման ուղղությամբ։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունը տեղեկացրել է, որ ծանր վիճակում գտնվող 3 հիվանդներ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ այսօր տեղափոխվել են Հայաստանի տարբեր մասնագիտացված բժշկական հաստատություններ։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ՉԶՈԿ միջնորդությամբ Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնի ծանր վիճակում գտնվող ևս 3 հիվանդ տեղափոխվել են Հայաստանի Հանրապետություն։ Հարազատներն ասում են, սպասում են արդեն 1 շաբաթից ավել։ Հիվանդի վիճակը գնահատվում է ծանր, պիտի տեղափոխեն Երևան, ճանապարհը փակ լինելու պատճառով Կարմիր Խաչի օգնությամբ տեղափոխում են Երևան։ Եվ շնորհակալություն եմ հայտնում Հանրապետական հիվանդանոցի ողջ անձնակազմից առաջին օգնությունը ցուցաբերելու համար։ Բոլոր այս հիվանդները ստանում էին մեզ մոտ բուժում, կոնսերվատիվ բուժում, այսինքն առաջին բոլորովին կոնսերվատիվ բուժումի վերջացած վիճակները ստաբիլ են, բայց իհարկե կան հետագա երկրորդ փուլային էտապը, որը պետք է իրականացվի այլ մասնագիտացած կենտրոնում։ Հիվանդների տեղափոխման ընթացքին հետևել է նաև Արցախի Հանրապետության առողջապահության նախարար Սամվել Ավետիսյանը։ Տեղափոխումն իրականացվել է բժշկի ու բուժակի հսկողությամբ, անհրաժեշտ դեղորայքով։ Երկու հիվանդի մոտ պետք է կատարվի խորհրդատվություն և համապատասխան միջամտություն կրծքային վիրաբույժի կողմից, և մեկ հիվանդ ուռուցքային պաթոլոգիա ևս կրկին կրծքային պաթոլոգիա, որը ուռուցքաբանական պրոցեսներ կա, պետք է ժխտվի կամ հասկանանք ինչ պետք է իրականացվի։
în hamâna ai depăs meșapătăva întațicum bolor aitiva de restațime bujum. Anar peta ca bășca ca închentru nu, evoluțiți cu se el în țaă viceacum. Հանրապետական բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժամունքում դեկտեմբերի 28-ի դրությամբ բուժում է ստանում 11 հիվանդ, 5-ի վիճակը ծայրահեղ ծանր է, կան հիվանդներ, որոնք ևս Երևան տեղափոխվելու կարիք ունեն։ Վեհանուշ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օր լրատվական։ Արցախում վտանգված են 120,000 մարդու կյանքի, առողջության, տեղաշարժի, ազատության, կրթության, այլ հիմնարար իրավունքներ։ Գրել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը։ Արցախում հումանիտար իրավիճակը օրեցօր վատանում է, գծել Արցախի ՄԻՊ-ը։ Տեղի ունեցել Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի արտահերտնից Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շրջափակման և դրա հետևանքով հիմնադրամի կողմից Արցախին հումանիտար աջակցության ցուցաբերման հարցը քննարկելու նպատակով։ Նիստը վարել է Հանրապետության նախագահ, Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Վահագն Խաչատուրյանը, Արցախի նախագահ Հրայք Հարությունյանը և պետնախարար Ռուբեն Վարդանյանը ներկայացրել են ստեղծված իրավիճակը, Արցախայության հրատապ կարիքները, դրանք հասցեագրելու ուղղությունները, Արցախին հրատապ մարդասիրական օգնություն տրամադրելու հնարավոր ուղիները և եղանակները, ձեռնարկվելիք միջոցառումները, այդ թվում տարբեր ձևաչափերով դրամահավաք, արշավների կազմակերպման, հիմնադրամի Արցախում իրականացվող ընթացիկ ծրագրերի վերաուղղորդման հնարավորությունները, ինչպես նաև հիմնադրամի կողմից միջազգային տարբեր կառույցներին դիմելու անհրաժեշտությունը։ Մեկ շաբաթվա ընթացքում Ֆրանսիայում արդեն երկրորդ կոչն է հրապարակվում մամուլում, որով պահանջվում է բացել Լաչինի միջանցքը, իսկ երկրի նախագահին միջամտել Արցախի և Հայաստանի անվտանգության հարցում։ Նման հորդոր նախ հրապարակել էին ֆրանսիացի մոտ 200 մտավորականներ, այժմ արդեն երկրի ազդեցիկ քաղաքական ուժերի առաջնորդները։ Ֆրանսիացի ավելի քան 10 քաղաքական գործիչների ստորագրած նամակը հրապարակվել է Ֆրանսիայում ամենամեծ տարածումն ունեցող Լմոնդ թերթում։ Պահանջների կենտրոնում անվտանգությունն է։ Ըստ այդմ նրանք ակնկալում են երկրի նախագահի միջամտությունը Արցախի և Հայաստանի Հանրապետության անվտանգությունը երաշխավորելու հարցում։ Անհրաժեշտ է ապահովել Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգությունը։ Դեկտեմբերի 12-ից ի վեր Ադրբեջանը գրավել է Արցախի Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությանը արտաքին աշխարհին կապող միակ ճանապարհը՝ Լաչինի միջանցքը, այսպիսով ստեղծելով հումանիտար մեծ աղետի վտանգ։ 120,000 մարդ, որոնց թվում 30,000 երեխաներ, զրկված են կենսական պաշարներից, այդ թվում սնունդից և բժշկական անհրաժեշտ միջոցներից։ 3 օր շարունակ Ադրբեջանը կտրել էր նաև գազի մատակարարումը, զրկելով Արցախի բնակչությանը ջերուցումից ցրտաշ ժերմաստիճանի պայմաններում։ Նամակի հեղինակները ուղիղ տեքստով նշում են, որ 2020 թվականի պատերազմից ի վեր սա հայերի դեմ Ադրբեջանի հարձակումների նոր ալիք է։ Ադրբեջանի հարձակումների սրման նոր փուլի սկիզբը և կոպիտ խախտում է հանդիսանում թե միջազգային իրավունքի, թե Ժնևի կոնվենցիաների և թե ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում կայացած բանակցությունների, որոնք նախատեսում են Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղանգուցալուծում։ Հիմքեր կան կարծելու, որ Ադրբեջանը կանգ չի առնելու այսպիսով և կշահագործի ցանկացած առիթ իր գործելակերպով ապակայունացնելու և հալածելու համար Արցախի և Հայաստանի Հանրապետության բնակիչներին, հայտարարված էթնիկ զտման նպատակով։ Նամակում հիշատակվում են պատերազմական փաստագրված հանցագործությունները, որոնք անթույլատրելի են և միջամտելու անհրաժեշտությունը կա։ Ադրբեջանի գործողությունները, պատերազմական փաստագրված վճռագործությունները, էթնիկ ատելության տարածումը, հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը 2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի դեմ հարձակումը և նրա ինքնիշխան տարածքի մի մասի ապօրինի օկուպացիան, քաղաքացիական բնակչության դեմ կրկնվող հանցագործությունները այլևս անթույլատրելի բնույթ են կրում։ Ինչը ցանկացած այլ հանգամանքներում Ֆրանսիային կդրդեր միջամտել։ Ավելին վտանգված է բարեկամ մի ազգ, մեր արիասիրտ փոքրիկ դաշնակից Հայաստանը, ինչպես ասել է Ժորժ Կլեմանսոն։ Ֆրանսիացի քաղաքական գործիչների խոսքը լրացվում է հայ-ֆրանսիական պատմական առնչությունների նկարագրությամբ։ Ֆրանսիայի և Հայաստանի հարաբերությունների պատմությունը դա Ֆրանսիայի և Ասիային ու Մերձավոր Արևելքին կապող ճանապարհներն են, սկսած Ժակ Կյորի, Ռիշելյեի և Կոլբերի ժամանակներից։ Մեր տեքստիլ արդյունաբերության զարգացումն է, առաջին սրճարանը Փարիզում, Սուեզի ջրանցքը, Ֆրանսիայում Վորդան Կարմիրի և Ծիրանի հայտնվելը, մեր ժողովրդական պարահանդեսների ակորդիոնը, Ֆրանսիան և հայերը մեր դրոշի տակ, մեծ պատերազմում կրվող հայ լեգիոնն է,
Դիմադրության շարժման ընդդեմ բարբարոսությանն ըմբոստացած հերոս Միսակ Մանուշյանի ինքնազոհաբերումը։ Ֆրանսիան եւ հայերը վերջապես մեր մեծ գրողների հուշն են՝ Կորնեից մինչև Ներվալ, Սանդից մինչև Լամարտեն, Վիկտոր Հյուգոից, Ռոմեն Ռոլանից եւ Մաքս Ժակոբից մինչև Լուի Արագոն։ Եվ միտքը շարունակելով նամակի հեղինակները մեջբերել են Անատոլ Ֆրանսի խոսքերը, որը նա արտասանել է 1915-ին։ Մենք հասկացանք վերջապես, որ արևելքի մեր քույրն էր մեռնում եւ մեռնում էր, որովհետեւ մեր քույրն էր այն մեղքի համար, որ կիսել էր մեր զգացմունքները, որ սիրել էր այն, ինչ մենք էինք սիրում, մտածել այն, ինչ մենք ենք մտածում, հավատ տածել այն ամենի հանդեպ, ինչին մենք ենք հավատում, եւ մեզ պես ճաշակել իմաստնությունը, հավասարությունը, բանաստեղծությունը, արվեստները, սա էր նրա անապաշխարելի հանցագործությունը։ Եվ այս իրողությունները հաշվի առնելով պատգամավորներն ու սենատորները միավորվել են նույնիսկ անկախ իրենց տարաձայնություններից, սկզբունք համարելով միայն հիմնարար արժեքները։ Հանուն այս արժեքների և սկզբունքների, որոնք ծնվել են մարդու և քաղաքացու իրավունքների հռչակագրից, հանուն հայ ժողովրդին մեզ կապող անկախտելի կապերի, Սենատը միաձայն բացառությամբ մեկ ձայնի, ապա ազգային ժողովը միաձայն սույն նոյեմբերին ընդունեցին բանաձևեր ի սատար Հայաստանի, որը զոհ է մասնակի ռազմական օկուպացիայի և չդադարող հարձակումների։ Այս բանաձևերը շարունակությունն էին 2020 թվականի նոյեմբերին ընդունած առաջին բանաձևերի, որոնք ընդունվել են նույն ձևակերպումներով՝ հոգուտ Լեռնային Ղարաբաղի հանրապետության ճանաչման և ի պաշտպանություն Արցախի հայության ինքնորոշման իրավունքի մի հողում, ուր նրանք ապրում են հնագույն ժամանակներից ի վեր։ Մեկ դար հետո մենք ֆրանսիացի խորհրդանականներս պատասխանեցինք Ժան Ժորեսի կոչին, հնչեցրած 1896 թվականի նոյեմբերի 3-ին Օսմանյան կայսրության հայկական ջարդերի օրերին, պատգամավորների պալատում արտասանած իր ճառում. Պետք է փրկել հայերին։ Ապա համահունչ լինելով ազգային ժողովի և սենատի որոշումներին, քաղաքական առաջնորդները հորդոր են հնչեցնում երկրի նախագահին անելու հնարավորը Արցախի և Հայաստանի Հանրապետության տևական անվտանգությունն ապահովելու համար։ Եվ քանի որ Ադրբեջանը հրաժարվում է Արցախի հիմնախնդրի շուրջ միջազգային ցանկացած բանակցություններից, միջամտել ձեռնարկելով կոնկրետ միջոցներ։ Դատապարտել Ադրբեջանի միջազգային իրավունքի դրույթների խախտման, Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասի օկուպացիայի և պատերազմական ոճագործությունների համար, Արցախում նախատեսել հումանիտար ներկայություն և Հայաստանին ցուցաբերել անհապաղ տնտեսական օգնություն, հանդիպել Արցախի ներկայացուցիչներին, միջնորդել Եվրոպական Միության և Ամերիկայի Միացյալ Նահանգների մեր գործընկերների մոտ, որպեսզի նրանք նույն քայլերը ձեռնարկեն և սահմանեն նրանց հետ Ադրբեջանի հանդեպ տնտեսական և քաղաքական պատժամիջոցներ, միջնորդել Եվրոպական Միության և Ամերիկայի Միացյալ Նահանգների մեր գործընկերների մոտ, վերագործարկելու համար Ստեփանակերտի օդանավակայանը և ապահովել Արցախի հետ օդային կապի անվտանգությունը, հայց ներկայացնել միջազգային քրեական դատարան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից միջազգային խաղապազորախումբու։ Նամակում քաղաքական գործիչների խոսքն ավարտվում է նախագահին ուղված հորդորով, որ նա կարող է ապացուցել, որ Ֆրանսիան ազատ է և կարող է ձերբազատվել քաղաքական ու տնտեսական կարճատես ռազմավարություններից, պաշտպանելու հումանիստ իդեալները, որոնք ազգի հիմքն են, եզրափակում են հեղինակները։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Վարչապետը այցելել է կենտրոնական բանկ, մասնակցել Գալիկ Ամանորյև Սուրբ Ծնունդի արթիվ կազմակերպված ընդունելությանը։ Միջոցառմանը մասնակցել են Հանրապետության նախագահը, ազգային ժողովի նախագահը, այլ հյուրեր։ Իհարկե, բնականաբար պարին շատ բարդ և հակասական է մարտահրավերներով լի, բայց քանի որ գտնվում ենք կենտրոնական բանկում, ես կուզենայի տարին ամբողջ զուտ ֆինանսաբանկային համակարգի տրամաբանությամբ, և եթե ամփոփում ենք արդյունքները մեր ֆինանսական բանկային համակարգի ըստ էության, կարող ենք արձանագրել, որ աննախադեպ տարի ունենք, և բոլոր ցուցանիշներով աճերը այնպիսին են, որոնք կարելի է բնութագրել մեկ բառով աննախադեպ Երրորդ Հանրապետության պատմության մեջ։ Այսօրվա դրությամբ մեր բանկային համակարգի ավանդային պորտֆելը 5 տրիլիոնի է հասնում, և սա շատ լուրջ ցուցանիշ է, և նաև պիտի արձանագրեմ, որ նաև տնտեսության վարկավորման բավականին լուրջ և բարձր ցուցանիշ ունենք։ Տարին աննախադեպ է նաև բանկային համակարգի շահույթների իմաստով, այս տարի բանկային համակարգը շուրջ 187 միլիարդ դրամի
շահույթ է գեներացրել։ Կենտրոնական բանկի եւ ընդհանրապես ցանկացած համակարգի խնդիրն այն է, որ պատրաստ լինել եւ լավագույն զարգացումներին եւ վատագույն զարգացումներին։ Այնտեղ որտեղ հարվածները անխուսափելի են, վերցնել այդ հարվածները, տանել, հաղթահարել, իսկ այնտեղ որտեղ հնարավորություն կա, օգտագործել այդ հնարավորությունը։ Ի վերջո այդ ներհոսքը, որ եկել է Հայաստանի Հանրապետություն, աշխարհի շուրջ 200 երկրներից, իհարկե շատ տեղերում են եղել, բայց հենց Հայաստանի Հանրապետությունն են ընտրել այդքան մարդիկ գործունեություն ծավալելու համար։ Մենք կարծում եմ 2022 թվականին կլանել ենք համարյա մաքսիմումը այն ծավալի, որ կարող ենք կլանել, որովհետև կարծում եմ, եթե ավելի մեծ պոտենցիալ լիներ, ավելի մեծ պոտենցիալ կլանելու հնարավորություն կունենայինք, և շատ ուրախ եմ, որ կենտրոնական բանկի մոտեցումն այն է, որ այս տարի գեներացված այդ ռեսուրսները նաև օգտագործվեն այդ պոտենցիալը ավելացնելու համար, որպեսզի հաջորդ ճգնաժամի կամ մարտահրավերների և հնարավորությունների ալիքին ավելի շատ և ավելի մեծապես պատրաստ լինեն։ Եվ այս առումով իսկապես բանկային համակարգի համար տարին շատ հաջող է, վարկերի սպասարկման որակական ցուցանիշներով էլ մենք շատ մոտ ենք կամ առնվազն հատել ենք պատմական լավագույն միջինը, և սա նույնպես շատ կարևոր ցուցանիշ է։ Իհարկե կենտրոնական բանկի նախագահ անդրադարձավ գնաճի հետ կապված մեր այն մտավախություններին, որ մենք ունեինք մարտ, ապրիլ, մայիս ամիսներին, բայց տարվա ավարտին մենք նաև ի վերջո արձանագրեցինք, որ միջին աշխատավարձը աճել է գնաճից 3 անգամ ավելի, այսինքն սա պարզ է, որ ոչ բոլոր դեպքերում է հենց հասցեական դա նշանակում, բայց մակրո գնահատականի առումով կարծում եմ շատ պարզ և տեսանելի ցուցանիշ է, որ մենք գնաճը կարողացել ենք կառավարություն, կենտրոնական բանկ և իհարկե մասնավոր հատված կառավարել այնպես, որ գնաճը այնուամենայնիվ էական ազդեցություն չպիտի որ ունենա նաև աղքատության ցուցանիշների վրա։ Բանկային համակարգի դիմակայունությունը մեզ համար չափազանց կարևոր է։ Այո, 2020 թվականի պատերազմի և COVID-ի հետևանքներին մենք հաղթահարում ենք, այդ թվում բանկային համակարգի, ֆինանսական համակարգի կայունության շնորհիվ, և մեկը մյուսի հետ փոխկապակցվածը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2020 թվականի հունվարին տեղի ունեցավ Եվրոբոնդերի թողարկում, որը առաջին շատ լուրջ ազդակն էր բոլորի համար, որ Հայաստանի Հանրապետությունը մի տեղ է, որտեղ այո կարելի է ներդրումներ անել։ Սա երբեմն մենք չենք դիտարկում, չենք քննարկում, չենք ֆիքսում այդ փաստերը, բայց այդ փաստերը, դրանք շատ բանի մասին ենք խոսում, սա իհարկե չի նշանակում, որ մենք պետք է հողից կտրվենք։ Պարզ է, որ մենք շատ լուրջ և գոյաբանական մարտահրավերների առաջ ենք կանգնած, բայց այդ մարտահրավերներին մի հարթանի դիմադրություն, դիմադրողականություն ցուցաբերելու հնարավորություն չկա, և դա սխալ մոտեցում է։ Բոլոր համակարգերը, բոլոր ինստիտուտները երկրում պետք է կայանան, ավելի ու ավելի հաջողակ ու գործունակ դառնան, և այդ բոլոր ինստիտուտների արդյունավետության մեծացման կուլմինացիան է, որ պետք է դառնա ամենակարևոր մարտահրավերների հաղթահարման մեխանիզմ ու գործիք։ Ավարտվեց հորիզոնի թողարկումը, կարճատև դադար կլինի, որից հետո վերադառնանք թարմ տեղեկատվությամբ։ Ռումինիան և Բուլղարիան միանալու են եվրոպական այն երկրներին, որոնք գալիք տալիս սկսելու են սպառել ադրբեջանական գազ։ Այդ մասին հայտարարել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը։ Դիվանագետը վստահ է, որ դա համապատասխան քաղաքական հետևանքներ կունենա նաև գազի հարավային Կովկասում զարգացումների նկատմամբ Եվրոպայի վերաբերմունքի վրա։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, եթե չեմ սխալվում, դեռ ամռանն էր այս մասին պայմանագիր կնքվել։
Այո, հուլիսին Ադրբեջանի նախագահ եւ Եվրանց հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ստորագրեցին հուշագիր, առայժմ հուշագիր, ոչ թե պայմանագիր, Եվրոպա մատակարարվող ադրբեջանական գազի ծավալները առնվազն կրկնապատկելու վերաբերյալ։ Ուրեմն ենթադրվում է, որ Եվրոպա մաղվող գազի ծավալները ներկայիս 8 միլիարդ խորանարդ մետրից տարեկան կհասնեն 20 միլիարդ խորանարդ մետրի։ Դրա շնորհիվ Եվրոպան կարողանա զգալիորեն նվազեցնել Ռուսաստանից գազի ներկրման ծավալները։ Այսինքն Ադրբեջանը նպաստում է Ռուսաստանին եվրոպական գազային շուկայից դուրս մղմանը, ինչը դժվար է անվանել բարեկամական քայլ։ Բայց հիշեցնեմ, Ադրբեջանը ու Ռուսաստանը համարվում են դաշնակից պետություններ։ Համենայն դեպքում Աստայիպա Փետրվարին ստորագրել են դաշնակցային հարաբերությունների մասին պայմանագիրը, բայց իրականում Ադրբեջանը բացահայտ այսպիսի թշնամական քայլը իրեն թույլ տալիս։ Ինչևէ, հավանաբար հենց այս ստորագրված հուշագրի շրջանակներում Հունգարիան և Սերբիան արդեն ստորագրել են համապատասխան պայմանագրեր Ադրբեջանից գազի նոր ծավալներ ձեռք բերելու վերաբերյալ, և ինչպես ասաց Ադրբեջանի արտգործնախարարը, Ռումինիան և Բուլղարիան կդառնան հաջորդ եվրոպական երկրներ, որոնք այս պայմանագրի, այս հուշագրի շրջանակներում կկարողանան սպառել ադրբեջանական գազը։ Ըստ էության պարզ է, որ դրա դիմաց Եվրոպան վճարելու է ոչ միայն փողով, այլ նաև քաղաքական որոշակի, այսպես հա, դրսևորումներով, ինչը ակնհայտ է, որ իրեն իմաստ կնկատել կտա նաև Արցախյան հարցում։ Մենք որոշ հարցերում նկատում ենք արդեն, որ Եվրոպան կաշկանդված է Ադրբեջանի անօրինական քայլերին ադեկվատ գնահատական տալու հարցում, ինչը ակնհայտորեն կապված է նաև այս գազային գործարքի հետ։ Իդեպ, մի շարք եվրոպացի քաղաքական պետական գործիչներ արդեն խոսել են այն մասին, որ այս հուշագիրը հակասում է եվրոպական շահերին, քանի որ կաշկանդում է եվրոպացիներին ադեկվատ գնահատական տալ Ադրբեջանի քայլերին, և ըստ էության ըստ երևույթի հակասում է նաև եվրոպացիների շահերը։ Լավ, արդյոք այս ամենը պայմանավորված է ռուս-ուկրաինական պատերազմով, Եվրամիություն-Ռուսաստան հարաբերությունների վատթարացմամբ։ Պատերազմը վերջացավ, հարաբերությունները կարգավորվեցին, հետո էլի Եվրոպան օգտվելու է ադրբեջանական գազից։ Ադրբեջանում այժմ փորձում են ամեն ինչ անել, որպեսզի կարողանան ապահովագրել իրենց Ուկրաինայում պատերազմը ավարտելու վտանգից, հա, այսինքն ակնհայտ է, որ Ադրբեջանը շահում է այս պատերազմից եւ շահագրգռված է, որ այս պատերազմը որքան հնարավոր է երկար տևի եւ որքան հնարավոր է շատ արյուն հեղվի, քանի որ արդյունքում Ադրբեջանը կարողանում է հեշտ փող վաստակել։ Բայց գիտակցում են, որ այս պատերազմը անվերջ չէ եւ այդ նպատակով փորձում են ապահովագրել իրենց։ Հետաքրքիր է, որ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Էլնուր Մամեդովը այդ մասին բացահայտ արտահայտվել է Financial Times ամերիկյան պարբերականին տված հարցազրույցում։ Նա ասել է բառացիորեն հետևյալը, մեջբերում եմ. «Մի օր պատերազմը վերջանալու է, և հանկարծ դուք եվրոպացիները կասեք, որ ցանկանում եք Ռուսաստանից գազ գնել, և մեզ էլ կասեք, հեյ, մեզ էլ ձեր գազը այլևս անհրաժեշտ չէ»։ Եվ այս վտանգը հաշվի առնելով Ադրբեջանը պահանջել է, որ Եվրոպան երկարաժամկետ պայմանագրեր կնքի Ադրբեջանից գազ գնելու վերաբերյալ, առնվազն մինչև 2027 թվականը, և բացի այդ նաև մեծ ներդրումներ կատարի Ադրբեջանի այդ գազատարային համակարգը զարգացնելու նպատակով։ Այսինքն պարզ է, չէ՞, մի կողմից փող է տալու Եվրոպան այդ գազը գնելու, մյուս կողմից նաև էլի փող է տալու այդ գազի, ուրեմն, ենթակառուցվածքները սպասարկելու համար, և առնվազն մինչև 2027 թվականը իրեն կաշկանդված է զգալու հարավային Կովկասում իրադարձություններին ադեկվատ գնահատական տալու հարցում։ Լավ, արդյոք մի օր պատերազմը կվերջանա, մի օր էլ երևի ադրբեջանական գազը, ուզում եմ հարցնել, արդյոք ունի այդ երկիր այն ծավալները, որը խոստանում է Եվրոպային։ Այսօր Ադրբեջանը գազ է խոստանում բոլոր նրանց, ով գազի կարիք ունի, եւ արևմուտքում, եւ արևելքում, մինչդեռ այսպես սովորական հայացքը թույլ է տալիս նկատել, որ ադրբեջանական գազի իրական ծավալները առնվազն երկու անգամ ավելի քիչ են, քան խոստացված ծավալները։
Ըստ էության պարզ է, որ Ադրբեջանը մտադիր է զբաղվել անօրինական ռեէքսպորտով, գնել գազը Ռուսաստանից, վաճառել Եվրոպային եւ այլ երկրներին։ Եվ այդ կասկածը հաստատվեց ըստ էության 3-ի առաջին օրը, երբ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսանդր Նովակը պաշտոնապես հաստատեց տեղեկություններն այն մասին, որ Ռուսաստանը զգալիորեն ավելացնելու է Ադրբեջանին վաճառվող գազի ծավալները։ Ասել պատճառաբանությունը, ինչպես ասել է Նովակը, պատճառն այն է, որ Ադրբեջանը գազի դեֆիցիտ ունի։ Հետաքրքիր է, չէ՞, մի երկիր, որը մտադիր է Եվրոպային տարեկան 20 միլիարդ խորանարդ մետր գազ վաճառել, պարզվում է, ինքը գազի դեֆիցիտ ունի։ Այսինքն, Ռուսաստանից գազը ավելի էժան գնելու է, Եվրոպային ավելի թանկ վաճառելու է, իսկ Բրյուսելում էլ շարունակելու են ձև անել, որ իրենք չեն գիտակցում, թե ինչ գազ են սպառում, վստահություն հայտնել, որ Ռուսաստանի նկատմամբ եվրոպական պատժամիջոցները արդյունավետ են եւ այլն։ Արդյունքում Ռուսաստանը ոչինչ չի տուժում, որովհետև ինքը նույն այդ գազը վաճառելու է նույն այն գնով, որը ակնկալում էր։ Ադրբեջանը շահում է պարզապես սովորական սպեկուլյացիայի շնորհիվ եւ նաեւ քաղաքական որոշակի դիվիդենդներ է ստանում։ Տուժողը այստեղ Եվրամիությունն է, որը ավելի թանկ է վճարելու ռուսական գազի համար, քան եթե ուղիղ Ռուսաստանից գներ, եւ իհարկե Հայաստանը, որը ստիպված է հանդուրժել եվրոպացիների կողմնակալությունը մեզ համար կարևորագույն հարցերում։ Շնորհակալություն, Արտյոմ։ Հողվարչապետ Տիգրան Խաչատրյանը ղեկավարությամբ տեղի ունեցել համայնքների տնտեսական եւ սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղղված միջգերատեսչական հանձնաժողովի նիստ, քննարկվել են 44 սուբվենցիայի ամբողջական փաթեթներ, որոնց ընդհանուր գումարը կազմում է 11 միլիարդ 360 միլիոն դրամ։ Հիմնական ծրագրերը ուղղված են փոստերի ասֆալտապատմանը, մանկապարտեզների կառուցմանը, հիմնանորոգմանը, գյուղատնտեսական մեքենասարքավորումների ձեռքբերմանը, խմելու եւ ոռոգման ջրերի համակարգերի կառուցմանը։ Պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունը տարվա ընթացքում կատարված աշխատանքների արդյունքում մաննախադեպ ցուցանիշ է գրանցել։ Քննված քրեական վարույթներով պետական բյուջե վերականգնվել ավելի քան 23 միլիարդ դրամ։ Համեմատության համար նշենք, որ անցած 5 տարիներին ամենաբարձր ցուցանիշները արձանագրվել են 2017-18 թվականներին, երբ պետական բյուջե վերականգնվել էր յուրաքանչյուր տարվա ընթացքում մոտ 8.5 միլիարդ դրամ։ ՊԵԿ քնչական վարչությունում քննված քրեական վարույթները վերաբերել են հարկ վճարողների կողմից Հայաստանի տարածքում իրականացրած տնտեսական գործնեության տարբեր ճյուղերին. ներմուծում, արտահանում, հանքարդյունահանում, ծառայությունների մատուցում, առևտուր, գույքի օտարում, մաքսանենության դեպքեր եւ այլն։ Պետական եկամուտների կոմիտեն տոնական եւ նախատոնական հորերին մշտադիտարկումներ կանցկացնի հանրային սննդի եւ հյուրանոցային տնտեսության շուրջ 550 օբյեկտում։ Մանրամասները տեսանյութում։ Ամանորյա տոնակատարություններով պայմանավորված տնտեսական գործունեության որոշակի ոլորտներում ակնկալվում է իրացման շրջանառությունների կտրուկ աճ։ Պետական եկամուտների կոմիտեն ակնկալում է, որ տնտեսվարող սուբյեկտներն ամբողջ ծավալով կհայտարարեն տոնական օրերին իրացման շրջանառությունը։ ՊԵԿ հարկ վճարողների ընթացիկ հսկողության հարկային տեսչություն վարչությունն այս նպատակով դեկտեմբերի 28-ից մինչև 2023 թվականի հունվարի 2-ը նախաձեռնում է հանրային սննդի և հյուրանոցային տնտեսության շուրջ 550 օբյեկտում կանխարգելիչ միջոցառումներ այցելությունների միջոցով։ Պետական եկամուտների կոմիտեն նախատեսում է տոնական օրերին գործնական որոշակի ոլորտներում գործնություն իրականացնող հարկ վճարողների գործնական վայրերում կամ օբյեկտներում իրականացնել մշտադիտարկումներ, ընդ որում դա ինչպես ընդունված է ասել մոնիտորինգ, եւ մոնիտորինգի արդյունքներով հիմնականում կճշգրտվեն հարկ վճարողների մոտ, այսինքն տվյալ օբյեկտների հագեցվածությունը, մոտավոր իրացման շրջանառությունները, վարձուաշխատողների թվականակը եւ հնարավոր հարկային օրենսդրության խախտումները։ Նախատոնական ու տոնական օրերին, ինչպես փորձն է ցույց տալիս, տնտեսվարողների իրացման շրջանառությունների ծավալների աճին զուգընթաց կարող է ավելանալ նաև վարձու աշխատողների քանակը։ ՊԵԿ-ը հորդորում է տնտեսվարողներին ցույց տալ իրական պատկերը։ Հարկային մարմինը նաև ակնկալում է, որ կհայտարարագրվեն կորպորատիվ եւ ավանդական միջոցառումներին մասնակցող հանդիսավարներին ու շոու բիզնեսի ներկայացուցիչներին վճարվող եկամուտները, այդ թվում քաղաքացիական իրավական պայմանագրի շրջանակում նրանց վճարված եկամուտների մասով։
Amanoria tona catarițiunerii în tascum mai smuște de dar cum nere pe chiar și hata chisnere tante sfaroneri mod chiria canasten, aranți hoci în totelu umigea motelu tăvial obiect nerii bina canon gortune iuciune. Arciunc nere heta gaiu mama dărveluen, harpă cea răunerii cu ochmiți sui stăvați hama patascan suțanișnerii het. E tecline în an hama patascanuțiuner, apa e tmasind tante sfaro subiecte, cât să anuți fi. Harpă cea răunere voronc, ți-a anuțumit hedo ines barca vițe ce împuhi, e համապատասխան ճշգրտումներ չեն կատարի, չեն համապատասխանեցին իրենց ցուցանիշները մեր կողմից ստացված տեղեկությունների, հետևաբար վերլուծական ամբողջ գործիքակազմով, այդ թվում նաև մոնիտորինգի կենտրոնի գործիքակազմով, հարբեջարողների մոտ իրականացված վերլուծությունների արդյունքներով տվյալ հարբեջարողները կհամարվեն ռիսկային հարբեջարողները, կհայտնվեն հարկային մարմինի ուրեմն թիրախում։ Իսկ ռիսկային հարբեջարողների մոտ հսկողական միջոցառումներ կանցկացվեն պարբերաբար, արդեն 2023 թվականի ամբողջ հարկային տարվա ընթացքում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Արցախի և Հայաստանի մանուկների համար համանորյա հետաքրքիր նախաձեռնությամբ է հանդես եկել Alpha Kids Academy-ն, այս մասին մեր հաջորդ տեսանյութն է։ Թզուկներ, էլֆիկներ, բուրատինո, ծովահեններ, սիրված հերոսները բոլորը մեկ բեմում ամանորի հրաշքի սպասումով մանուկներով լեցուն դալիճը ծափուցի ծաղով վայելեց Alpha Kids Academy մանկական զարգացման կենտրոնի սաների կատարումները։ Որոշեցինք մի փոքր ժպիտ պարգևել բալիկներին, ովքեր ինչ-որ չափով սահմանափակված են այդ հնարավորությունից, հա, կյանքի բերումով, դժվարություններից ելնելով։ Միջոցառման հյուրերն էին արցախյան 44-օրյա պատերազմում զոհված, անետ կորած ու վիրավոր դարձած հայորդիների զավակները, Արցախից ու Հայաստանից, նաև փոքրիկներ, ովքեր Ստեփանակերտ Գորիս ճանապարհի փակ լինելու հետևանքով մնացել են այստեղ։ Alpha Kids-ը, չնայած իր մեկամյա գործունեությանը, փորձում է ոչ միայն երեխաների կրթությամբ ու զարգացմամբ զբաղվել, այլև կատարել հայրենանվեր գործ։ Փորձում ենք մեր գործունեությամբ օգուտ տանք ոչ միայն երեխաների դաստիարակության հարցում, այլ նաև հանրությանը, եւ մեր բալիկներին ուզում ենք սովորացնենք անտարբեր չլինեն։ Alpha Kids-ի թիմը տնօրենից մինչև մայրապետ երեխաներին հավասար միջոցառմանը ունեցավ իր մասնակցությունը։ Մանուկներին առավել խինդ ուրախություն պարգևեց ձմեր պապի ներկայությունը։ Alpha Kids-ն անգամ փոքրերի նվերների ընտրության հարցում է փորձել օգտակարն ու հաճելին մեկտեղել։ Ընկերությունը մանուկների համար նախատեսված նվերները գնել է Շուշիից տարհանված Փայտենիկ կազմակերպությունից, որն արդեն Հայաստանում է ծավալում իր գործունեությունը եւ ունի աջակցության կարիք։ Այսպիսով ստացվեց եւ աջակցեցինք այդ կազմակերպությանը Փայտենիկին եւ նվերը պարգևեցինք բալիկներին, ում հրավիրել էին։ Ոչինչ չի մոռացվել, ոչ ոք չի մոռացվել։ Քաջարի մարտիկները, որ հանուն հայրենիքի չխնայեցին անգամ ամենաթանկը կյանքը, այսօր նրանց զավակներն են ապրեցնում բոլորին։ Միջոցառման ավարտին Alpha Kids-ի թիմը ծաղիկներ խոնարեց 44-օրյա պատերազմում զոհված հայորդիների հուշակարին։ Տիգրան Ուակմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում տեղի ունեցել կառույցի 23-րդ ժողովը, որի օրակարգային հարցերից մեկը ֆեդերացիայի գործադիր կոմիտեի անդամների ընտրությունն էր։ Ժողովի սկզբում ելույթ է ունեցել ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը, խոսել է նաև Հայաստանի ազգային հավաքականի մարզչի ընտրության մասին։ Ցանկանում եմ կարճ տեղեկատվություն հաղորդել այն հարցի մասին, որը բոլորին առաջին հերթին է հետաքրքրում։ Դա Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզչի ընտրությունն է և շատերի կարծիքով այն մի փոքր ուշանում է, բայց դա կապված է բազմաթիվ գործոնների հետ և կարծում եմ, որոնցից ամենակարևորն այն է, որ մարզչի բացի այն, որ մենք պետք է բարձր որակավորում ունեցող մարզիչ ունենանք, տեկնացուների մոտիվացիայի հասկանալն է մեզ համար շատ կարևոր, որովհետև հարցազրույցների ընթացքում ենք փորձում հասկանալ և պարզել, արդյոք նրանք գիտակցում են գալի կնտրական փուլի կարևորությունը Հայաստանի հավաքականի և մեր ֆուտբոլային հանրության համար։ Կան բազմաթիվ դետալներ, որոնք առավել շատ են կարևորում այս պահին, նախընտրում ենք ընտրությունը կատարել մի փոքր ավելի ուշ, բայց վստահ լինենք, որ դա ընտրությունն է և գործադիր կոմիտեին ներկայացնենք բոլոր այն տեկնացուների, բոլոր հնարավոր լավ և ոչ այդքան կողմերը, որպեսզի ընտրությունը ավելի ճիշտ լինի։ Մենք ուզում ենք համոզվացնել, որ այն մարզիչը, որը կգլխավորի Հայաստանի ազգային հավաքականը, գիտակցում է թե այս պահի կարևորությունը, թե ընդհանուր առմամբ պատկերացնում է զարգացումը հայկական ֆուտբոլի և իդեմս այդ ամենակարևոր կետի, հավաքականներից ամենակարևոր կետի, ազգային հավաքականի։
Ես կարծում եմ, որ այսօր ընտրվելի գործկոմը հենց առաջին իսկ նիստում արդեն կքննարկի այդ հարցը եւ հուսամ որ որոշում կկայացնի եւ մենք կնշանակենք մարտին արդեն իսկ հունվարին։ Հորիզոնում այսօր այսքանը, բարի գիշեր։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։